Արտ կոլեկցիոները 150,000 եվրոյով գնել է շվեյցարացի Թիմ Շթայների մեջքի դաջվածքը, բայց արվեստի գործը ստանալու համար նա ստիպված է սպասել։ Ըստ պայմանագրի Շթայների մահից հետո նրա մաշկը կառանձնացնեն, կմշակեն հատուկ նյութերով, կտեղադրեն շրջանակի մեջ ու կհանձնեն նոր տիրոջը։ Դաջվածքի պատկերը պատկանում է բելգիացի հայտնի նկարչի վրձնին։ Վիմ Դելվուան հայտնի է իր փորձարարական մտահղացումներով, մինչև այս նա խոզերի վրա յուրահատուկ դաջվածքներով մի ամբողջ ցուցահանդես է ներկայացրել հանրության գնահատականին։ Ցուցահանդեսը հակասական արձագանքների արժանացավ, շատերի համար սա նորարարական արվեստ է, մի մասն էլ սա բարբարոսություն է համարում, օրգանների ապօրինի վաճառք։ Արվեստն ապրում է առևտրի հաշվին, ամեն ինչ գնվում եւ վաճառվում է, չեմ հասկանում այս մեծ աղմուկի պատճառը։ Կտավի վաճառքով զբաղվել են լավագույն իրավաբանները, նրանք արել են ամեն ինչ նկարչին օրգանների վաճառքում մեղադրողներից պաշտպանելու համար։ Երիտասարդ շվեյցարացին պրոֆեսիոնալ երաժիշտ է, կենսուրախ Թիմն աշխատում է չմտածել մահվան մասին, վստահեցնում է, որ չի ափսոսում ու պատրաստ է նորարարություն անել ցանկացած ոլորտում։ Այժմ նա աշխարհի տարբեր ցուցասրահներում կենդանի ցուցանմուշ է, ժամեր շարունակ շապիկը վեր քաշած նստում է որպես էքսպոնատ։ Թիմն ուղղակի ցուցանմուշ չէ, նա ասես շրջանակ լինի արվեստի գործի համար, նա կմահանա, իսկ արվեստի գործը հավերժ կմնա։ Մեծ աղմուկ հանած այս քայլը վերջինը չի լինելու Դելվուայի կարիերայում, նկարիչը խոստանում է իր երկրպագուներին ցնցել նոր անսովոր մտահղացումներով։ Գայանե Ղազարյան, ժամը լրատվական։